Աստված ձեզ պահապան։ Ուզում եմ խոսել հավիտենական կյանքի պատճառի մասին։ Այսինքն ինչ կարող է դառնալ պատճառ, որ մարդը հավիտենական կյանք ունենա։ Շատ է խոսվել, որ ինչը դարձա պատճառ, որ մարդը մահ ունենա, կորուստ ունենա։ Նաև թե հավիտենական կյանքի մասին խոսվել է, կուզեի ձեզնից լսեի։ Հիշում եք հավիտենական կյանքի պատճառը։ Հա։ Ինչ դեխում ես, որ հավիտենական կյանք ունենաս։ Լավ, Աստված ձեզ օրհնի, ամեք մի կտոր ասեցի, գումարեմ իրար կասեմ, լավ։ Տերը ձեզ օրհնի պահին, ուրեմն, Հովանես Մկրտչի, երբ որ եկավ քարոզելու, հա, մարդիկ հարցնում էին, ով ես դու, դու Մեսսիան ես, ասում էր ոչ, ասենք մարգարներից մեկն ես, ասում էր ոչ, Երեմիան ես, Եսայինն ես, դու ով ես, ինչ էր ասում, մի հոգի ասի, ոնց որ բոլորդ էլ նույն եք ասում, բայց արձագանքում ասեք, անապատում կանչողի ձայնն է, ասինքն ինքն իրեն անվանեց կանչողի ձայնը, ընդամենը մի ձայն, ձայն, ասենք կանչողը Հիսուսն էր, Հիսուսի ձայնն էր, անապատը իհարկե թե ֆիզիկապես իրականում Հովանեսը անապատում էր, տեղական անապատում, բայց Հիսուսի համար ամբողջ աշխարհն էր անապատ, անապատ վիճակ էր, մահվան աշխարհ, ցավի աշխարհ, մեղքի աշխարհ, փորձանքների աշխարհ, բոլոր մարդկանց համար, գիտեք, միայն Հիսուսի համար չի, ուղղակի Հիսուսը տեսնում էր, դա իսկ շատ մարդիկ չեն տեսնում, կանաչ ծառեր են տեսնում, գիտեն թե դրախտում են, բայց այդ կանաչ ծառերն էլ կյանք չեն տալիս, այն ուտել խմելն էլ կյանք չի, շատ դիպուկտեր ասեց այդ կարծեցյալ կյանքի ուտելիքի համար, շատեր գիտեն սրա մեջ է կյանքը, ուտենք խմենք այսա կյանքը, այդենց են չէ ասում արդիկ, բայց ինչքան մարդիկ են ուտում խմում, քանի ժամ հետո սոված են։ Եվ Տերը ինչ անվանեց այս մարդկանց կյանքի ուտելիքը, ինչ անվանեց, կորստյան, կորչող կերակուր, ոչ կյանքի համար, ոչ հավիտենական կյանքի համար, այլ ասեց, այն կերակուր ունի ձեռք բերեք, որ հավիտենական կյանքի համար կմնա, ասինքն քեզ հավիտենական կյանք կտա, ասինքն պատճառ կլինի, որ հավիտենական կյանք ունենաս։ Եվ հիմա ես մի քիչ հետո դրանից խոսեմ, իհարկե շատ ժամանակ գուցե ամեն մեկս վախենում ենք ճիշտ խոսենք, ասենք օրինակ վախենում ենք, ասենք, որ մենք Աստծո մարդիկ ենք, որտեղ մի ժամանակ, որ ասում ենք, հալացում են, պահ, հալստանցնա, եթե ու վելակ, ինչ է լակ, մի հատ էլ Աստծո ծառա, ես ինչը պարտությունա, կամ որ ասում ենք Աստծո որդի, ասում ենք, ես ինչը պարտությունա, ասում ենք, գիտեք ոնց, հպարտություն կլի, եթե ես ինքս եմ հորինում, բայց եթե Աստված այդ կոչումը տվել, այդ իրավունքը տվել, ասես սա հպարտություն չի արդեն, հակառակ, չարություն կլի, եթե մենք Աստծո ասածը չընդունենք, ուրանանք։ Եվ շատերը հալացում են, այո, մի քույրիկ ունեինք, ննջել են, ինչ էր ասում քույրիկը, մի օր հարցեցի, 15 տարի ինձանից առաջ էր ապաշխարել նա, երբ ես նոր եկա, ինքը 15 տարի արդեն եկեղեցում էր, մի օր հարցեցի, քուր ջան, հեշ դու մարդկանց վկայում ես, տիրոջ խոսքով, ասես չէ, ոչ մեկին, ասի ինչի, մի անգամ գործի տեղը ուզեցա վկայել,
Alvartin ասեցի, դենաս շանոյին անես գլուխս, էլ ես խոստացել եմ, որ երբեք չվկայեմ։ Վերջ, ես էլ վկայող չեմ, այդ Ալվարդը գիտես ինչ արեց գլուխս։ Այսինքն, գայթակղվել, այսինքն մարդ հալածանքի պատճառով էլ որոշել է չխոսի, նմանապես շատ ժամանակ մենք ենք անում ինչ-որ հարցերում։ Օրինակ, երբ որ Տերը կոչում տվեց ինձ, այսինքն ցույց տվեց իմ կոչումը, խոսեցի, թեկուզ հոգևոր կոչված մարդկանց հետ, ու սկսի հալածվել, բա դու շատ մեծ բանս վերցնում քեզ վրա, գնաց որոշ սպասավորների ասեց, նրանք էլ ստիպեցին, որ ես հրաժարվում եմ, որպես թե դա մարդկային մտքի հայտնություն կարծես թե, բայց Տերը նորից կրկնեց այն աստիճան, որ իրենք էլ համոզվեցին, բայց ես սկսել էի չխոսել դրա մասին։ Բայց Պողոսը դες չէր, չէ՞, Պողոսը երբ որ գրում էր, հպարտություն չէր, գրում էր Պողոս, Հիսուս Քրիստոսի առաքյալ, ոչ մարդու ձեռով, այլ Աստծուց եւ այլ։ Համարյա թե բոլոր թղթերում դենց էր գրում։ Եվ մի անգամ ասենք էլի առիթելա, որ պետք է հարցնում են եւ ես չեմ ուզում խոսել, հետո Տերը ինձ հետ խոսած է, եթե դու չես խոստովանում կամ դավանում, ընդունում մարդկանց առաջ ասենք քո կոչումը, քո թշնամին էլ չի ընդունի, եթե ինքդ չես ընդունում, թշնամին ինչու պետք է, շատ տեղեր հենց այդ կոչումի պատճառով է, որ չարը հետ է նահանջում, սատանան իր դևերը հետ է նահանջում, որտեղ գիտեն Աստված, ասենք ուղարկել է ինչ գործի եւ դու պետք է անես, նրանք այդ ուժը չունեն դիմադրելու այդ ասես կոչումին, որովհետեւ Աստված է որոշել, նրանք ինչքան էլ հակառակվեն պետք է պարտվեն։ Դու ինձ ուժ ես տալիս, ասենք թույլ ես տալիս, երբ որ դու ինքդ չես ընդունում կամ ասենք խոստովանում քո, եւ ես որոշեցի ոչ թե հպարտության պատճառով, այլ հենց տիրոջ ասած, որ Տերն ասել է, ես ինչու չպետք է ասեմ։ Եվ եղբայրը կարդաց, իհարկե առաջին հայտնությունը, չգիտեք, տարիներով շատ անգամ Տերը հայտնություն է տվել եկեղեցում, եկեղեցուց դուրս, անգամ ասենք եկեղեցուց դուրս, նկատում եմ եկեղեցու ոչ անդամների մարդիկ, որ անգամ որևէ եկեղեցում չեն մասնակցում, նրանց Տերը հայտնություն է տվել, որ գան Աստծո խոսքը լսեն իմ միջոցով, անգամ Վրաստանից մարդիկ վկայել են, այստեղ որոշ քույրեր էլ գուցե, եթե քույրիկի Գայանը, Գայանը հիշում եք, ախր Քյալակից, նաև հայտնություն էր տվել, անգամ ցույց էր տվել Տերը հայտնության մեջ, երբ որ եկել էր ժողովի, ասել էր մարդ ով է, ասել էր մեր եղբայրն է, այստեղ ասա Տերը իրան ա ցույց տվել, որ ես իրան լսեմ, իրան հետևեմ, իր խոսքացին, իր քարոզին լսեմ, եւ նման մարդիկ շատ են եղել, ասենք տասնյակ, քանի տասնյակ, գուցե 100 են լինի այդ հայտնությունները մարդկանց մեջ, սակայն Տիրոջ խոսքը ասում է, չէ, Տերը ձայն է տալիս, առկացուտի 23-ում դռների մոտ, քաղաքի մուտքում դռների մտնելու տեղում է, աղակում է, այո, որ եղբայրը ասես Տիրոջ ձայնը, որ մարդու միջոցով է խոսում, ոչ թե խոսքը մերն է, մեր ուղեղից է, իմ ուղեղից կամ որևէ եղբայր ուղեղից է, շատերը, շատ եղել որ խոսել է մարդկանց հետ, մարդիկ ասում են, գիտես ինչ, կլնի դու մի պահ Աստվածաշնչյան այդ մտքերը, խոսքերը, հասկացողությունը, թողես քո խելքով խոսաս մեզ հետ, քո խելքով, մենք տեսնում ենք, որ դու ամբողջովին Աստվածաշնչով ես խոսում, կլնի քո խելքով խոսաս, ասեմ եսի դարձա իմ խելքը արդեն, ես կորցրել եմ, իմը Հիսուսին եմ ձեռք բերել, ու չեմ էլ ուզում եսի դուրս գա, այն հին խելքից վերադառնա, մեկ էլ դրանով ես այդ խոսեմ,
Այսինքն եթե դու աստվածաշնչով ես խոսում, իշխում է քերք չունես, ընդամենը կրկնում ես, սա են ուզում ասեն մարդիկ, ինչ ուզում է թող ասեն։ Բայց Թուրքիայում մեկը եկավ, շատ, ասենք, նորից շրջում էր ամեն տեղ այդ եղբայրը, խոսեց, խոսեց, մի քան անգամ խոսեց, ասի չէ, այտենց չի, այս խոսքը, ճիշտ այդ էր իրա միջոցով գործել էր, շատ հրաշքներ էր եղել, բժշկություններ էր եղել, և ինքը ուզում էր ներկայանար որպես տիրոջ, իրա ներկայացին ավելի, ճիշտ, որ տիրոջ մեծ ծառաներից մեկն է, տերը նրանով շատ է գործել, և որ խոսում էր, ասում էր, ասում էր, եղբայր ջան, դու այս տեղում շեղվեցիր, այսպես է գրված, ոչ թե քո ասածը պես է, կամ այսենց արի, ասում էր, այդ քո արածը գրքով չի, գրքում սենց է գրած, բայց դու սխալ ես արի, դա անկախ քեզ, որտեղ ինքը մասայի մեջ էր խոսում, ոչ թե ես ուզում էի փրթե ցույց տային դու ինչ-որ սխալ տեղեր ունես, ինձի, ես չեմ տրամադրված մեկին սխալ հանելու, այլ որտեղ մարդիկ են լսում, ես չեմ ուզում սխալը մարդկանց մեջ մտնի որպես աստծո խոսք կամ աստծո միտք կամ աստծո մատուցած ճշմարտություն, ոնց է տիրոջ նախանձավորությունն է, որ խոսում եմ, ոչ ուզում եմ ինձ ցույց տամ, ոչ ուզում եմ ուրիշի ցածրացնել, դե քավլիցի, որ այդ հպարտություն, չարություն է, եթե մեկը կամենմա դիմացնի, ցածրացնի, իրեն բարձացնի, բայց մի ուրիշ հարց կա, որ երբ որ լսում ես սխալ է խոսում, չես ուզում այդ սխալը մարդիկ տանեն որպես ճշմարտություն, դրա համար ասում չէ, այտենց չի, էսենց է, որտեվ ես վաղը դրանից գնամ, այդ մարդիկ կյանքը կապրեն, ընթացք կապրեն, ինչու այդ սխալերով ապրեն, իբր թե տիրոջ ծառաները խոսեցին և այսպիսի բան ասին որպես ճշմարտություն, դրա համար անթատ ինձ եղավ անկախ ասենք մարդու ցանկությունից, հա ասում էր, որ դերը սենց է ասում, տիրոջ խոսքում այսպես է գրված, այսպես է գրված, այսպես է գրված, թե քո վարմունքը, թե քո խոսքը, մի քանի ժամերով, մի 5-6 ժամ խոսում ենք, զրուցում ենք, մարդիկ կան, մեկ էլ էս եղբայրը վերջում ասես, պաստորին էս մարդը գիրքը կերել է, չի կարդացել, գիրքը ամբողջովին իրա մեջ է, ու քան անգամ կրկնեց, իհարկե էլի ինձ դրանով ինքը ոչ շոյեց, ոչ էլ հպարտացրեց, հարց Երանի բոլորս գիրքը ուտենք, մեր մեջ լինի գիրքը, ոչ թե միայն կարդանք, այլ գիրքը իրոք յուրացը մեր մեջ մնա գիրքը, որպես տերած, առանց գիրքը մենք Աստծո խոսքով ապրենք, ասենք գա այն ժամանակ, որ հանկարծ գրքերը վերանան, մենք լինենք կենթանի գիրք, տիրոջ կամքը անսխալական խոսող գիրք, մատուցող, դրա համար սա եմ ասում, այո, ես տիրոջ ձայնն եմ, դռների մոտ, քաղաքների մուտքում եմ և դռների մուտքի վրա կանչող ձայնն եմ, Տերը ձեզ օրհնի, ուրեմն տիրոջ հավիտենական կյանքի պատճառ, այսինքն տիրոջից եղած մարդկանց ինչը պատճառ կարող է դառնալ, որ մարդ հավիտենական կյանք ունենա, երեք մի, սենց ասաց, նամակ ստացավ, կարելի ասել սենց հեռախոսից վրա, փոքր մի խոսք, մի հոգի գրել է, մի, ասենք, եկեղեցում ծառայող մի մարդ է, և հետաքրքիր է, են տեղույի առաքելական եկեղեցու քահանաներից մեկն էր, հետաքրքիր ինձ խոսք էր գրել, ասում է, ինքնաճանաչողությունը առաքինություն է, երբ որ մարդ ինքն իրեն ճանաչում է, առաքինություն է սա, այո, ես էլ պատասխանեցի, այո, ճիշտ է, երբ որ մարդ ինքն իրեն ճանաչի, բնական է, պետք է ճանաչի, ինք ինչպես է առաջացել, ով է իրեն ստեղծել, ճանաչի, եթե ճանաչում է իրեն, ճանաչում է իրենից
եղած պահանջներն էլ իր իրավունքները եւ իր պարտականությունները եթե պարտականություն նշանակում է նա պետք է ճանաչի Աստծուն իր առաջին եւ իր շրջապատը եւ սա իրոք առաքինություն է որ մենք մեզ ճանաչենք եւ հնարավոր չի ճանաչենք Աստծուն չճանաչենք եթե Աստծուն չենք ճանաչում նշանակում է մենք մեզ չենք ճանաչում Մեզ ճանաչելը կապված է Աստծո ճանաչողության հետ, որտեղ մեր սկիզբը նրանից է։ Ուրեմն, Տեր Հիսուսը հետաքրքիր խոսք է ասում Հովանու 17-ի, սա կոչվում է քանապետական աղոթք, հետաքրքիր մարդիկ ասում են, Երեք այդ մի հարցի վրա ոմանցից նայում ենք, որ Մարիամ Մագդաղենացին Հիսուսին էր ման գալիս, հա? Ոմանք Հիսուսի ոտքերը գրկել էին մինչև այդ։ Չէ՞ տեսան, ընկան ոտքերը բռնեցին, երկրպագեցին։ Բայց Մարիամը ուզում է նրան բռնել, ասաց ինչ չդպչես, ես իմ հոր մոտ չեմ բարձացել դեռ։ Հետո գգամ գալիա, ձեզ հետ կխոսեմ։ Այսինքն Մարիամի դպչելը, բռնելը նրա ոտքերից նրանց նման չէր, որ բռներու թողեր։ Այլ նա նպատակ ուներ նորից տաներ, քաղաք, գյուղ, առաջվանման իրենց հետ ման գար, նստեր, խոսել։ Այսինքն որոշել էր բռնիչ թողի, իրենց ասաց։ Բայց Տեր ասաց, ես հորս մոտ չեմ բարձրացել, այսինքն Ավելի ես խորս առաջ պետք է ներկայանամ, հատ հաշիվ տամ իմ արածի իմ այս անցած ճանապարհի համար, հետո ես ձեզ հետ կխոսեմ։ Եվ ասում եմ, եթե ես խաշվելուց առաջ երկար աղոթք արեց, դեռ ամբողջը գրված չի, առավել ևս հարությունից հետո երկար աղոթք ուներ անելու Տերը, հորը ներկայանալու, ներկայացնելու, հոր առջև կանգնելու։ Սակայն այս աղոթքում Հոր հետ խոսալուց Հիսուս այսպիսի խոսք ասում. Սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ միայն ճշմարիտ Աստված եւ նրան, այսինքն եւ նրան ճանաչեն, այստեղ ստորոգյալը երկու անձի համար էլ աշխատում է։ Ճանաչեն քեզ եւ ճանաչեն նրան, քեզ ճանաչեն որպես ճշմարիտ Աստված եւ նրան, որին դու ուղարկեցիր Հիսուս Քրիստոսին։ Հետաքրքիր, ասենք, կոնստրուկցիա, ասենք, ոնց կասեն հայերեն, կառուցվածք ունի, ուրեմն ստորոգյալ երկու խնդրի համար է աշխատում, ում քեզ եւ նրան, որին դու ուղարկեցիր, որպես ինչ, որպես Աստված, որպես ով կամ քեզ ճանաչեն որպես Աստված եւ նրան ճանաչեն որպես Աստված։ Սա է հավիտենական կյանքը, ասում է։ Ասենք բնական է, միայն այդպես չի, մենք անգից սովորենք եւ ասենք Աստված, Աստված, Աստված է, բայց խորը չիմանանք ինչ Աստված է։ Ասենք եթե Աստված, ուրեմն Աստծո բնութագիր պետք է ճանաչենք, ճանաչենք նրա արարիչ լինելը, նրա հավիտենական լինելը, նրա մարդասեր լինելը, նրա այս ծրագիրը խաչի հետ կապված և բոլորը ինչ-որ Աստված արել է, Ինչ որ Աստված ցանկացել է մեզ հայտնել այդ չափով, իհարկե Աստված ավելի մեծ է, քան որ մենք կարող ենք գիտենալ կամ հիմա ինչ չափով որ գիտենք։ Ուրեմն ձեզանից շատեր ասեցին, սա, այո, կրկնեցիք, գրված է, եւ սա է հավիտենական կյանքը, որ հավատան նրան, ում որ հայրը ուղարկեց։ Հիշում եք, չէ՞։ Վեցերորդ գլխում կա Հովանու երրորդ գլխում իհարկե նույնիսկ մի մեծ տեքստ դրան է տրամադրված, շատ տեղեր կա։ Այսինքն հավատալը ինչի հետ է կապված, հավատալը ինքը մի ճանաչողության ընդունելություն է,
ներկայացվում է բնութագիր գործ ճանաչողություն Աստծո մասին եւ դու հավատում ես, ասես, ընդունում ես, ընդունելով դու սկսեցիր ճանաչել, որ այդպես է, իմանալ այդպես է։ Ճանաչելով Աստծուն, հավատալով Աստծուն, իհարկե Աստված շատ խիստ պահանջ է դրել մարդկության առաջ Քրիստոսով ճանաչել Աստծուն։ Սա պատճառ է հավիտենական կյանքի։ Եթե մեկը չի ճանաչում, կյանք չունի։ Հովհաննես առաքյալը հետաքրքիր ձևով ոչ թե ուղղակի բառախաղ է անում, Ավետարանի վերջում ինչ ասում, Հովհաննես Ավետարանի վերջում այդ որ պատճառը գրվածքի ինչ ասում, ինչ ասում, ինքը չէր գրում, որ Սպասիտոյի մանն էլ մնա պատմության մեջ, չէր գրում, որտեւ մրցակցության մեջ էր ինչ-որ մեկի հետ, դե մի գրող էլ ես լինեմ էլի, մի գործ էլ ես թողում, չէ, ոչ մի պատճառ չուներ նա այդ գրելու հետ, բայց սա էր պատճառը, հիմա ուզում եմ կարդամ, լավ, որ չեմ մարում, ասեցիք, ես չլսեցի, գուցե ճիշտ ասեցիք, 20:31-ում ասում է, իհարկե խոսում է Հիսուսի 30-ից կարդամ, Հիսուսը շատ ուրիշ նշաններ էլ արեց իր աշակերտների առաջին, որ չեն գրված այս գրքում, բայց նրանք գրվեցին, որ հավատաք, թե Հիսուսն է Քրիստոսը Աստծո որդին և հավատալով կյանք ունենաք նրա անունով։ Այսինքն մի հատ պատճառ ուներ գիրք գրելու Հովհաննեսը, որ դուք կյանք ունենաք։ Իմ ցուցադրական բաների համար չեմ արել, կամ ասենք անձնական նպատակներով չեմ արել, ձեր փրկության համար եմ գրել։ Շատ շատ բաներ կա, բայց այսքանը, որ ներկայացնում, այսքանն էլ բավական է, որ դուք սրանով ճանաչեք և հավիտենական կյանք ունենաք, կյանք ունենաք Հիսուս Քրիստոսի անունով։ Ուշացու դարձնում եք, պատճառն ի՞նչ է, պատկերացրեք, մեկը գիրք չի գրում, խոսում է, այստեղից խոսում է, ես եմ խոսում, մյուսն է խոսում, հեռուստացույցով կխոսենք, թե ռադիոյով կխոսենք, օրինակ, կամ մի գիրք կգրենք, բրոշյուրա, կամ մի գիրք, գրքույկա, կամ մեծ գիրք կլինի, կապ չունի։ Հիմա ես խոսում եմ, ինչու եմ խոսում, մի տեղ ասում դե ժողովուրդ է եկել են էլի, մի բան առած զբաղցրա, ճամփուդի թող գնան, մի թե սա զբաղեցնելու օրեր են, կամ ասում յոլա տար, ժողովուրդը լսել նեղվել էր այդ տարածքի ժողովուրդը, ասում մեր հովիվ է, էլ մյուս խոսքին ասում թե ինչ անենք, մի բան ասա յոլա տար, այս երկու ժամը պրծնենք, եթե դենց ավելան նստի տունդ մի արի, գիտեք, գիտեմ, շատերը գրում են, որպիսի ինչ-որ կոչում ստանան հոգևոր, սենց ասած շրջանում, մարդկանց ասել էին, եթե դու գիրք ունենաս, մի քանած գրքուկ ունենաս, թեկուզ մի քանի մտքի գրքեր, քեզ կտանք հոգևոր դոկտորի կոչում, եղբայրները գիտեն, լես բա, ուսենք արա, քանի հովիվներ գիրք էին գրում, որ դոկտորի կոչում ստանան, բայց Հովհաննեսը դոկտորի կոչում ստանալու համար չէր գրում, դրա համար եմ ասում, Երանի բոլորը Հովհաննեսի նման լինենք, թե խոսենք, թե գրենք, թե որևէ ձևով խոսքը մատուցենք, որևէ միջոցով, հեռուստացույց, ռադիո, բեմ, ինչ լինի, չլինի, բայց մեր նպատակը սա լինի, որ դուք կյանք ունենաք, լսողը կյանք ունենա, վերջ, ուրիշ
իհարկե մեր աստուն ենք ներկасնում որ կյանք ունենա որ ասացի աստծո ճանաչողության հետ է կապված հավիտենական կյանքը պատճառն աստված է ասենք աստված ճանաչությունն է որ մենք հավիտենական կյանք ունենանք բայց Հովանեսը այս ճանաչողությունը մատուցում է որ դուք կյանք ունենաք նրա անունով Գուցե շատ պատմություններ բաց է թողել, բայց ինչ էլ որ պատմի, պատմություն, որը կարող է կյանք տալ։ Հիսուսի մասին պատմություն, Աստծո մասին պատմություն, Աստծո գործերի մասին եւ Աստծո գործերից, եթե հանես Հիսուսի մարդանալը, որ Աստված ուղարկեց Հիսուսի նրան ծառայությունը հանես, էլի կյանք չի լինի։ Որտեվ Աստծո այդ գործով է մեղքերի թողությունը։ Դրա համար Հիսուսը շեշտում է քեզ եւ քո ուղարկեցին ճանաչեն։ Միայն Հայր Աստված ներկայացնեն, Հիսուս Քրիստոս Աստված չներկայացնեն, կյանք չի լինելու։ Բարձ գրված է։ Թող ասեն Աստված աշխարհը ստեղծել, Աստված ջրհեղեղը արել, Սոդոմ Գոմորը վառել, Աբրահամին օրհնել է, Դավիթին օրհնել է, հրաշքներ է արել, եւ այլ ծով է ցամաքացրել, գետ է ցամաքացրել, ամեն ինչ պատմեք, Հիսուսի մասին չպատմեք, մարդիկ լսելով կյանք չունեն։ Անգամ հին կտակարանում Հիսուսի մասին խոսք կար մարգաների միջոցով, դու գիտեք, որպեսի կատարվի էս, Եվ անգամ Աբրահամի մասին Հիսուս ասում է, նա իմ օրը տեսավ եւ ուրախացավ։ Աբրահամը ինքն էլ գիտեր, թեկուզ իր սերունդից պետք է գա մեկը, բայց այդ սերունդից եկածին հիմիկվանց, որ դեռ չի եկել, նա հավատում է Աստծու, որ այդպիսի մեկը կգա եւ կանի այս այն, տեսավ ուրախացավ։ Որտեւ նրանով էր փրկությունը, նրանով էր օրհնությունը։ Քո սերունդով կօրհնվեն երկրի բոլոր ազգերը։ Քո սերունդով, Հիսուսով։ Աբրահամ ուրախացավ։ Ուրեմն մեր պատճառ հավիտենական կյանք ունենալու ճանաչել Աստծուն եւ նա ուղարկած Հիսուս Քրիստոս Աստծուն, որը մարդացավ մարդկային մարմնով փրկարար գործը կատարեց։ Աստված ձեզ պահի, օրհնի։ Ուրեմն մենք տեսնում ենք այո, որ ճանաչողության մեջ կա կյանք, ճանաչողությունը հավիտենական կյանքի դեղն է։ Մարդիկ դեղամիջոցներ են օգտագործում, հա՞։ Խմում են, սրսկվում են, հիվանդները շատ տեղեր, ինչ անել, որ դրանք իրենց կյանքը երկարացնեն։ Հավիտենական կյանքի դեղն էլ Հիսուսի ավետարանն է, Հիսուսի պատմությունն է, Աստծո պատմությունն է, Աստծո գործերի պատմությունն է, Աստծո անձի մասին նաև։ Տերը ձեզ շատ օրհնի։ Եվ նորից կոչ կանեի, որ ովքեր որ սովորություն չունեն Քրիստոսի մասին խոսել, դժվարանում են, թող պարապեն, թող խոսեն։ Երկու քույրիկ կան, որ գեղեգեղման են գալիս, շատերի խոսում են, վկայում են, մի ամսով եկան տեղափոխվեցին մեզ մոտ, որ մի կրթեցինք, ուսուցանեցինք, որ Հիսուսի մասին խոսա, էն, մեկ է մի օր մի քույրիկ ասում, «Միլոս եղբայրս մի բան ա պատահի իմ հետ»։ Առաջից որ մտնում էի մարդկանց մեջ, ասես չէի իմանում, որտեղից մտնեի, որտեղից դուրս գա, այսինքն խոսալու մեջ, որ ինչից սկսեի, ինչից վերջացնեի, խոսում էի, թեմաս չէր բրցնում, ասում էի, ինչ եկել եմ ձեր մոտ, ես տասը, խոսալու բան չեմ, ուզում եմ խոսամ, խոսալուց չի կարում, ես ինչից ա, ասում որտեղ մեկ ասել մարդուց մի խոսա, հիմա մարդկանցից չես խոսում, թեմատ բրցել ա։ Հիսուսից էլ սովորած չես, որ սկսես Հիսուսի մասին խոսես, մի քիչ պարապի թեմատ կբացվի, գիրք արտա, Հիսուսի ճանաչի, Հիսուսի գործեր ճանաչի, Աստծո ճանաչի, թեմա կստանաս,
Հիմա որ ասել եք մարդկանցից մի խոսի եղբայրներից մի խոսի քույրերից մի խոսի Եհովիներից ես մեկ են մեկ եկեղեցին մի գովի վերջը դες բանը մի խոսի էլ գնում ես հա էս արկելված այն էլ արկելված էս էլ իմաց չունի էս էլ կյանք չի տային էլ կյանք չի թեմա վերջացել հա հետո ասես չեմ ամ առաջ թեմա ունեի խոսել հիմա թեմա չունեմ ոնց որ մտնում եմ մարդկանց մեջ չի դեմ ինչ խոսամ Հակառակ մենք էլ մտնում ենք մարդկանց հետ մի 3 ժամ հետո ասում ենք վայ էլի բան բաց թողեցինք Հիսուսի մասին ասելու։ Մեր թեման էլ չի պրծնում էլ։ Ասա ու ասա, ասա ու ասա, տեղերի կա տեսնում ենք չեն լսում, լուր ենք, ասիկ մենք սովոր ենք, ընդհանրապես լուր մնալու, նաև սովոր ենք շատ խոսելու։ Ոչ շատ խոսելու բռնված ենք, ոչ էլ լռելու բռնված ենք։ Ըստ պահանջի ենք մենք գործում։ Աստ կարիքի, աստված ձեզ պահապան, ուրեմն հավիտենական կյանքի պատճառը ճանաչել աստծուն միակ ճշմարիտ աստված և նա ուղարկած Հիսուս Քրիստոսին որպես աստված, որը մարդկային մարմնով եկավ և փրկագործում, պատրաստեց իր խաչի գործով, աստված ձեզ օրհնի, ձեզ պահի, �